Ne sen anne? Gel işkan ekle galiba bugün nasıl ki sonra yaparak. Ne de asın zezeli. Et martı. Hele suse kalsın. Et martı. Lav gitak suma. Oles azgi yine sun tokosu ilan atuma. Ոնցեք մտածում, գալի է պաչի դրնի գխների ձեզ, թե տեր այսօր 40 տվելա գնում եք հաց ուտեք, հետի քտներից է չի բերելու։ Նա ուրիշտեղ քարոզի։ Հա, լղարապասկի ակցենտ ունած խոտ ու տենամ։ Պետք է բորդը չափ, ջացի տուն խոսած։ Ինչա։ Ձեր իշկի համար, ձեր մի օրվա լափի համար, մի քցեք այս ազգը քաքի մեջ։ Լավ եմ անում։ Որ մեկտա ու ասում եմ արժանի։ Ինչ գործ։ Իմ ինչ գործ, փոփոխ չվեգալի գնա խղճով ընտրի։ Հա, բանից իրա բանով սրտով այս մայքեն այդ։ Ինչո՞ւ։ Հələ մի հատ, մի հատ, մի հատ դեպք թող ալնի որ օրնակ գործով իշխանությունը փողա բաժանե սարկեիք մատի փաթաթան ուրեմն մի փոթան քանյա դեպ զապիստերով ցույց տան որ ձերոնք փող են տալի ամոթը ձեր մի օրվա իշքի համար ազդեցում է քակը այս Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրում է սա օնլայն է հիմա լավ նայեք մարդկանց հատուկ կազմակերպված ձևով են կանգնեցրել որ տեսախցիկների ռակուրսով հրապարակը լեցուն Երևա հետ գրություն Հենց հիմա Երևանի տարբեր հատվածներում Արցախի ավտոբուսները 3-4 հատով կանգնած են։ Արցախցին էլի մեր հայն է, բայց Արցախցին Հայաստանում ընտրելու իրավունք չունի եւ չի մասնակցել ընտրությանը։ Սա Ռոբերտ Քոչարյանի մաֆիոս կլանը հասկանալով, որ Հայաստանում 2-3%-ից ավելի աջակցություն չունի, արել է ամեն բան, ծախսելով բավականին մեծ գումարներ, մարդկանց ավտոբուսներով բերել է հրապարակ, որպեսի հունիսի 21-ին, երբ ակնհայտ դառնա, որ նա պարտվել է եւ նույնիսկ 7% քվեչ ունի բողոքի եւ գորա թե բա ընտրությունները կեղծել են սիրելի հայրենակիցներ հանրապետության հրապարակի այս 10,000-անոց քաղաքացիների մաքսիմում 3,000-ն է հայաստանում ընտրելու այսօր շատերին իմ աչքով եմ տեսել նաեւ լսել որ փողոցում խմբերով քայլելիս խոսում էին արցախի բարբարով եւ երկու անձ էլ միմյանց հորդորեցին որ հանրահավաքի վայրում լուր մնան այնպես որ անհոգ եղեք Ես չեմ հավատում, որ Քոչարյանի Հայաստան դաշինքը կարող է ամսի 20-ին ազգային ժողովի ընտրություններին անցողիկ շեմա անցնել։ Դուխները տեղը պահեք, մենք 70% մեխելու ենք։ Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրում է. Ռոբերտ Սայիդովիչը ինչքան էլ ռեսուրս ծախսի, ինչքան էլ փորձի սպառնալիքով մարդ հավաքել իր շուրջը, միևնույն է, այդ հավաքված մարդկանց գերակշիռ մեծամասնությունը հունիսի 20-ին, երբ գնա ընտրատեղամաս եւ անցնի գախնի քվյարկության, ընտրելու է համար 3-ը, հանուն ժողովրդավար հզոր ապագայի, որովհետեւ Հայաստանում ապագա կա։ Ռոբերտ Քոչարյանին իրավիճակը լավ չեն ներկայացնում։ Չեն ասում, որ մարդիկ ինչ զզվանքով են նայում անցյալին եւ ռոբասերժական բռնապետական տարիներին, երբ Հայաստանում մարդկանց դիտարկում էին որպես նորածին գառնուկների, որոնց մեծացնում եւ միսը քերտելով ոչնչացնում էին, երբ Հայաստանը ներսից մետր առ մետր օտարիներ վաճառվում։ Հայ ժողովուրդը հունիսի 20-ի առավոտյան ժամը 8:00-ից կկատարի միասնական փողպատը հեղափոխությունը եւ կհաստատի այն իրական փաստի արդյունքները, որ Քոչարյանի Հայաստան փաթեթը նույնիսկ խորհրդարան մուտք չի գործելու 7%-ի նախաշեմ չեմը չի հասնելու։ Ռոբի փաթեթը դեռ համոզված է, որ մարդկանց կարելի է ինչ-որ 30 արծաթով գնել եւ բնաջնջել հայոց պետականությունը։ Դուք դեռ չեք հասկացել, որ ձեզ ոչ մի շարքային քաղաքացի չի ընտրելու։ Դուխով ժողովուրդ ջան, հիշեցնեմ նաեւ, որ ընտրատեղամասից քվյաթերթիկ դուրս բերելը ենթակայ քրեական պատասխանատվության 5-7 տարի ազատազրկման։ Թույլ չտաք ձեզ ստիպեն եւ խափեն, որ ձեզ ոչինչ չի լինելու, բոլոր հանցանքների համար մի օր պատասխանատվության եք ենթարկվելու։ Իսկ Քոչարյանի հանրահավաքներին պետական մի շարք Հուդաների դեմքերը ֆիքսում են։ Հունիսի 21-ից նրանք կգնան Աշոտյանի մոտ։ Գնացեք ընտրատեղամաս եւ գախնի ու հանգիստ ընտրեք հանուն ձեր եւ մեր երեխաների ապագայի։ Առողջ եղեք, ՀԴՄ-ները չմոռանաք։ Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրում է. «Չեմ բացառում, որ Ղարաբաղում ասել են՝ եկեք ձեզ տանենք Երևան, համ ձեզ գումար կտանք, համ էլ հրապարակում Սիրուշոյի համեր գնա լինելու։ Գնայեք, կպարեք, յետ կգանք»։ Հա բայց ափսոս որ Ղարաբաղի ճանապարհին մի Հայաստան ավտոբուս վթարի է ենթարկվել եւ կային 5 վիրավորներ։ Դե ավտոբուսներն անվճար, ուտել խմելը կա, համերգնել կնայեն հետ կգնան։ Վայ ռոբ ռոբ, բայց հիմա ռոբը երևի մտածում է, Երանի չեր այդ
Ղարաբաղից Երևան համերգ եկած 10,000 Արցախի հանրապետության քաղաքացիներն էլ կարողանային Հայաստանում ընտրություններին մասնակցել եւ իր հայաստան դաշինքին ընտրել։ Այ Ռոբերտ Քոչարյանո, ախր դու որ գնաս Արցախում տեխնացությունը դնես, միևնույնն է, Արցախում եւս պարտվելու ես, բայց չերազես, դու Հայաստանում դեռ պետք է պատիժդ կռես։ Հիշեցնեմ, պետության դեմ խաղ չկա, մանավանդ երբ պետության ժողովուրդը կանգնած է իր իշխանության թիկունքին։ Ժողովուրդ ջան, դե այժմ էլ ավելի ամուր եւ միասնական ուժերով համախմբված հունիսի 29-ին ընտրելով համար 3 քվյաթերթիկը պետք է վերջ դնենք ռուսամեր Ղարաբաղյան մաֆիային, որի նպատակն է Սյունիքը անջատել Հայաստանից, մեղրին տալ Թշնամուն եւ Հայաստանը դարձնել մի կղզի, որն այլևս աշխարհին արևմուտքին բացարձակ չի հետաքրքրի։ Իսկ Ֆրանսիան, ԱՄՆ-ն եւ մի շարք երկրներ կփակեն իրենց դեսպանատները եւ այլևս Հայաստանը ոչ մի երկրի չի հետաքրքրի։ Մեր երկրի կարևոր եւ տնտեսությունը հզորեցնող միակ ճանապարհը դա Սյունիքն է, Մեղրիի հետ միասին։ Հունիսի 21-ից հետո Ռոբ դոլժեն սիդեթ վ տյուրմե ի տոչկա։ Որոնք որ այսօր եկել եւ ուզում են մասնակցել ընտրություններին կեղծիքների միջոցով։ Մի մարդու որը կեղծ անձնագրական տվյալներով 98 թվականին թե 9 թվականից 99-ից Հայաստանի Հանրապետության ղեկավար է աշխատել 10 տարի։ Նրա ժամանակ եղել են հոկտեմբերի 27։ Հոկտեմբերի 27-ին հայոց բանակի հիմնակարը դնող Վազգեն Սարգսյան, Կարեն Դեմրչյան եւ էլի 6 հոգի, որոնք որ այդ նույն մարդու ժամանակ Հայաստանի Հանրապետության ամենաբարձր օրենսդրական դահլիճում պարզապես սպանեցին։ Այդ նույն մարդու կառավարման տարիներին մենք ունեցանք մարտի 1 Այդ նույն մարդու կառավարման տարիներին բազմաթիվ պաշտոնյաներ զրկվեցին զենքի ուժով իրենց կյանքից։ Իր իշխանությունը փոխանցելուց հետո 10 տարի լռեց, 13 տարի լռեց, այսօր նորից փորձում է իր մեղքերը կոծկելու համար նորից գալ իշխանության։ Եվ ես չեմ հասկանում իմ շատ հայրենակիցների, թե Հայաստանին ապրող, ես չեմ տարանջատում արցախցուն հայաստանցուց, արցախցին հայաստանցուց տարբերվում է միայն նրանով, որ տարբեր հանրապետություններում ենք ապրում, բայց մենք հայ ենք։ Մենք պետք է ունենանք ազգային գաղափարախոսություն, պետականամետ մոտեցում մեր հայրենիքին, որ մեր հայրենիքը կարողանանք շենացնել։ Այսօր ես չեմ կարողանում հասկանալ այն արցախցուն, որ եկել է Հայաստան, որպիսի սատարի է Ռոբերտ Քոչարյանին, այն մարդուն եւ դուրս եկել ժողովրդի հոգուց ծնված, ժողովրդու միջից ծնված, ժողովրդի սրտով Նիկոլ Փաշինյանի դեմ են դուրս եկել։ Այն Նիկոլ Փաշինյանին, որը ընդամենը 3 տարի է, որ ղեկավարում է Հայաստանի Հանրապետությունը։ Հասկանալի պատճառներով նա ընդամենը կարելի է ասել հանգիստ խղճով միայն 19 թվականն է ղեկավարել Հայաստանը։ 18-ը կես տարի ենք ընդեղ մնացել ազգային ժողովում, նախորդ իշխանությունների պատգամավորներն են, չէր կարող լիարժեք աշխատել, 19 թվականին լիարժեք աշխատեց Փաշինյանը, իսկ 20 թվականին տարին սկսեցինք կորոնա։